Հələ միչե էս որեկան կետ ճանապարհների կարգավիճակը ի՞նչ է ընթացքի մեջ, հա։ Ես բանի, ես դենդրոպարկ գնացող ճամփեն ասա, թե հա, ես դենդրոպարկ գնացող։ Ես իսկ ներքև ճամփեն, ես ռոսնի կզարգան, եթե սարքեն, դի նեվա, հա, որը դեստեր գալիս է ճամփեն։ Հա, այստեղ ես բանա հանրապետական, հա, համայնքին է, չէ՞։ Ես համայնքին, հա, դենդրոպարկ։ Բա սուբվենցիա բանկի չեք ներկայացնում։ Սարքած։ Բա ես էլ չի դենդրոպարկ, ես քո կհատվեմ։ Հա, դրացած է սարքը։ Նորմալ ասա։ Ինչ է արվեստի դպրոցից որոշել սկսել։ Մեր մոտ հնուսեր է արվեստի դպրոցից, երբ աշխատեց, հետո սարքեցի, հետո չկար, ես 16 թվականի համտեղեցի նրանպայց, ստիկ սարքեցի, նորից բացեցի, երեխ ավելի շատ է աճախ, ես որ արդեն 70 երեխ է աճախ։ Yeah, I'm going to say it's not a good thing.